Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Ջիվան Գասպարյանի ծննդավայրում։ Սոլակ գյուղ։ Չիմացար ինչ են արել մեր գլխին։ Մեզ տանում է ընկերներ։ Անակնկալ ես։ Քույրիկի սերը եղբոր հանդեպ։ Ամենավատ երազը։ Արդեն հասկանալի է, չէ՞։ Եղբոր ծննդյանորն է։ Տարակները մատուցում հա այստեղ։ Քույրիկը գտնվում է Ամերիկայում արդ։ Բայց ով, տենաս ով է։ Են բավականաչափ երկար ժամանակ այն մարդը, բայց դա հետ չի խանգարել, որ ամենավատ սարսափելի երազը ուզեցել են գամ։ Սերը մնա, ավելանա եւ ծննդյան տորը շնորհավորեն, էլ ավելի ծաղկի։ Հիմա դեռ պաչի կարեք, շնորհավորեք։ Ամերիկա ռոմանտիկ օր է կազմակերպում հրազդան ուղիղ։ Պարոն Վալոդյան, կապ ենք ստեղծել եւ Ես որովհետև այսօրվա մեր կճզմվի ուղակի։ Նշանակետը Սոլակ գյուղն է։ Մենք էլ ստիշ չենք։ Ջախջախեց սիրված անձնավորությունը այն չար ուժերին, որոնք ուզում էին։ Նայ, հա, ժամանակ ունես ստրկամետ էին դրանք։ Գաղտնապահություն եմ անում, հոտ խնկի հոտը գալիս է։ Այդտենց հեշ չէր ելնելու։ Տոֆտա ֆիլմեր են նկարում, խափում են։ Որ բան է այնտեղ գրված։ Այս շքանշանը ես պետք է այսպես նվիրեմ, կանգնած։ Ու այս նվերով պարզ է դառնալու արդեն 90% ում կողմից է։ Օջախը հայրական անուշ մորը Օքրիկը մանկա Ընկերներ, ճամփա ենք ընկել Սոլակ գյուղ եւ այս անգամ ճանապարհը մենք որոշեցինք անցնել Չարենցավանի կողմով։ Դիք այլ այս ճանապարհով, որպեսզի նաեւ նկարելու տարբերակներ ունենանք ու ձեզ ցույց տանք բնություն ու այն ճանապարհը, որով դեռ կարելի ասել չենք անցել, չենք ֆիքսել եւ իհարկե մի անգամից երևաց գեղեցիկ գյուղ, գյուղի անունը գրեք մեկնաբանություններում ով տեղյակ է, Չարենցավանի հարգելի բնակիչներ, Աչից խաղողի դաշտերն են։ Հագեցնող տեսարան, ուղղակի, որ պատկերացնում ես մի պահ, որ այսպիսի դաշտեր կարող են շատ լինել, ընկնում ես տարերքի մեջ, բայց այսօր եկեք չընկնենք տարերքի մեջ, որովհետև հիմա մենք լրիվ նոր ճանապարհ ենք անցնում, պետք է ճանապարհը մանրակրկիտ ձեզ ցույց տանք։ Ասֆալտապատ գեղեցիկ ճանապարհ, հուսանք այս ճանապարհը մինչև վերջ այս տեսքով մեզ կհասցնի Սոլակ գյուղ։ Սոլակ գյուղ մեզ տանում է ընկերներ քույրիկի սերը եղբոր հանդեպ։ Եղբոր ծննդյանորն է, քույրիկը գտնվում է Ամերիկայում արդեն բավականաչափ երկար ժամանակ, բայց դա հետ չի խանգարել, որ սերը մնա, ավելանա եւ էլ ավելի ծաղկի։ Դրա համար էլ այս պահին մենք գնում ենք Սոլակ գյուղ եւ ճանապարհին անընդհատ ես ասելու եմ Սոլակ, Սոլակ, որովհետև այսօրվա մեր նշանակետը Սոլակ գյուղն է։ Սոլակ գյուղի բնակիչներ, բարև ձեզ, հարգանքներս, բարևեք, ողջունեք, լայքեք, տարածեք, բաժանորդագրվեք, որովհետև այս տեսանյութը ձեր գյուղի մասին է։ Եվ կամաց Վարդան զգում ես, չէ՞, համարյա արդեն գյուղ չի մնում, որ չեն գնացել, այնպես որ գյուղ չենք եկել, գրեք նաև այդ գյուղերի անունները, որ հիշենք ու անպայման գանք։ Իսկ մինչ այս պահը մենք գտնվում ենք Ալափարսի տարածքում, մեր շատ սիրելի Ալափարս գյուղը, որտեղ արդեն մի քանի անգամ գնացել ենք, ծանոթ ենք Ալափարսին, բայց այ Սոլակ գյուղ գնում ենք առաջին անգամ եւ այնքան միևնույն ժամանակ պարզ եւ բարդ անուն է, որ ես անընդհատ մոռանում եմ Սոլակ անունը։ Սոլակ գյուղի հարգելի բնակիչներ, մենք գալիս ենք։ Ճանապարհը գեղեցիկ է լինելու եւ մենք կնայենք ճանապարհը ինչ հետաքրքիր առանձնահատկություններ ունի, կնկարենք։ Ընկերներ, ես հետ չեմ փոշմանում, որ որոշեցի այս ճանապարհով գալ, որովհետև իսկապես շատ գեղեցիկ են մտածել ու ստեղծագործել այս ճանապարհաշինարարները, տեսեք ինչ հետաքրքիր է, երկու կողմից ծառեր են, ծառուղու մեջով ուղակի անցնում ես, կարծես հայտնվես հեքիաթի մեջ, կապ չունի եղանակային պայմանները, սա հեքիաթային ճանապարհ է, այնպես որ եթե ժամանակ ունենաք Սոլակ գնալուց, գնացեք արձական չէ, բանով
Ալափարսի կողմով եկեք եւ վայելեք այս չքնաղ բնապատկերը, ծառուղին, ձախից լեռները նայ ոնց որ մեր Վայոց ձորի լեռները են, չէ՞, նման է, չէ՞ մի քիչ։ Գեղեցիկ է ընկերներ, այնպես որ մի տարբերվող ու գեղեցիկ ճանապարհ եւս հայտնաբերեցինք մեր տեսանյութերի շրջանակներում։ Չմոռանաք անպայման այստեղով անցեք, եթե չեք անցել, այստեղի բնակիչներն էլ հիմա կասեն, չտեսի պես խոսում, սա վաղ ստեղով ենք անցնում մեր վեջինա։ Գիտեմ ձեր համար սովորական է, բայց մեզ համար սա գեղեցիկ է, մի նոր հայտնաբերված ճանապարհ է, այո ընկերներ, հաճախ ձեզ համար սովորական դարձած ինչ-որ տեսարան կամ իր անծանոթի համար գրավիչ է թվում շատ։ Այնպես որ գնահատեք, ամեն պահի գնահատեք այնինչ ունեք, որովհետև սա է կյանքի զարդը, կյանքը առաջ տանող ուժը։ Նկատենք, տես ինչ արևային կայան են դրել։ Այո, այստեղ նույնպես ընտրել են, որ լինի բնական էներգիա, արևից վերցնում են լույսը, վերածում հոսանքի եւ ջեռուցում Հայաստանը։ Նկատենք, թե ինչ գեղեցիկ ցանկապատ են սարքել, տեսեք։ Բոշկան ոնց է հայերեն։ Տակարի վերնամասը կտրել են եւ սիրուն շատ գեղեցիկ տարբերվող ցանկապատ են ստացել, որը մեզ տիպես կանգնել, իջնել համ բնության հոտը վայելել, համ էլ այս տեսարանը էլի, համ էլ ցանկապատը, հələ տեսեք։ Էսուն բաղճանը, հələ խաբար արեք։ Հա։ Ընկերներ, առիթը բաց չթողնելով մի բան ասեմ, ճիշտ է, մենք դա չենք նկարի, ուղղակի ես կնկարագրեմ ինչ է այստեղ ու կհորդորեմ, որ հնարավորության դեպքում այստեղ կարգի բերեք, մի քիչ լավ վիճակ չի, բայց չենք ցույց տա ինչ է, մենք այդ բանը չենք անի, ուղղակի հույսով եմ հաջորդ անգամ այստեղից անցնելուց կտեսնենք փոփոխված տեսարան, նստի բարձր։ Ընկերներ, մենք մուտք են գործում Սոլակ գյուղ, այս սա է Սոլակ գյուղը, ընկերներ, զարգացած գյուղ, գնացքի շարժ կա այստեղ, գեղեցիկ լեռներով, նորակառույց տներ եմ նկատում, նորակառույց նկատի ունեմ մի 20-30 տարվա պատմություն ունեցող, 40 տարվա պատմություն ունեցող տներ եւ ինչպես նաեւ նոր տներ, լրիվ նանո տներ։ Հիմա ընկերներ, մենք գնում ենք Սոլակ գյուղ, ուղղակի վահանակ ենք որոնում, այս կողմից ոնց որ չկա, բայց մյուս կողմից հաստատ ունենք։ Այնպես որ կգնանք ու կգտնենք վահանակը, որի վրա գրված կլինի Սոլակ, որ անկարծ չասեք։ Սոլակ գյուղ, որտե՞ղ ես կարդացել, որ ասում ես Սոլակ։ Ահա, մուտք են գործում Սոլակ գյուղ։ Սոլակի բնակիչներ մտնում ենք գյուղամեջ հիմա Սոլակի գյուղամեջ ենք, այդ տները բան նկարի հետաքրքիր նոր աշխարհ ենք մենք հայտնաբերել, ընկերներ, առաջին անգամ ենք Սոլակ գյուղում եւ տպավորությունն այնպիսին է, որ այստեղ ամեն ինչ շատ կոկիկ է, մաքուր եւ մտածածին, այո, ամեն ինչը արել են շատ հետաքրքիր, սարքել են տները, փողոցը, մի ավելնորդ բան չենք կարողանում նկատել, բացառությամբ նոր որ ասեցի այդ, հա, որ ասեցի կարևոր բան ասեցի, այնպես որ մի թեթևակի շխուր արեք, որ այդ հարցը լուծվի, ընկերներ, հա, թող լուծվի, որ հաջորդ անգամ ավելի առավել գեղեցիկ տեսարան նկատենք մենք։ Ծիրանը այստեղ նոր է ծաղկել, նկատենք նաև դա։ Ընկուզեն ու ծառեր, կարծես իմ հարազատ գյուղում լինեն Վարդան, այսինքն մեր հարազատ գյուղում, չէ՞, մեր գյուղում էլ պոպոկի ծառեր շատ կա։ Բացի ասֆալտից մնացածը նման է մեր գյուղին, այո։ Ասֆալտը մեր գյուղում մի քիչ վախենալու է ու քիչ է, ավելի շատ լատոկներն են, քան ասֆալտը։ Դաժան իրականության հետ ենք բախվել, բայց պատրաստ ենք մենք դրան։ Հիմա փորձենք ինչ-որ տարբերվող բաներ նկատել Սոլակ գյուղում ու ձեզ ներկայացնել։ Այսքան եկանք, գյուղամեջը չգտանք։ Գյուղամեջը ո՞րն է Վարդան, Սոլակի։ Սոլակի գյուղամեջ տեսի՞չ սիրուն պատալը, հետաքրքիր պատի հանդիպեցինք ընկերներ։ Հիմա ոնց եկանք այսքան, հետ կգնանք, հա, հետ են գնում։ Նահանջ անենք Վարդան, նահանջենք գնանք ուրիշ ճանապարհով մտնենք Սոլակ։ Սոլակ, իշ սիրուն գյուղ է Սոլակը։ Այնքան ասեմ Սոլակ էլ չեմ էլ մոռանա որ Սոլակ։ Ջոգիր, դու կմոռանաս։ Մեր հետևորդներն էլ չեն մոռանա։ Հələ եկեք միասին ասենք Սոլակ։
Սոլակ գյուղ, ինչքան հեշտ է և հեշտ է հիշելը, ոչ թե իմ նման, 100 անգամ ասիմ էլի մոռանում եմ։ Սա Սոլակ գյուղի բնակիչները կտեսնենք ասեն, եկել էին մեր գյուղ այս երիտասարդները, այո, նրանք եկան վերջը մեր մոտ, իսկ ես եկա Ամերիկայի հրահանգով, Ամերիկան ինձ ուղղորդեց այստեղ, Ամերիկա բնակ քույրիկը, հիմա զանգում եմ Ամերիկա բնակ քույրիկին Վարդան, մի քիչ զրուցենք, թող մի քիչ պատմի իրենց գյուղի մասին, համաձայն ես, լավ բան եմ մտածել, չէ՞։ Անունն էլ մոռացել եմ, ճիշտ ենք, սա ամեն ինչը տեղին կազմակերպենք։ Հիմա զանգում եմ պատվիրատուին, ասեմ, որ այստեղ եմ, որ պահն է ուզում, սիրտը ուզում, որ նկարենք, չէ՞, Վարդան։ Շարունակում ենք։ Ալո, ես ողջունում եմ ձեզ, 1000 բարև։ Գուշակեք որտեղ եմ ես հիմա։ Օ, մեր քերի մոտ։ Չէ, քերի մոտ չեմ հասել, բայց Սոլակ գյուղում եմ։ Ձեր մայրիկը հիմա ձեր մոտ, հա։ Չէ, մոտ չի։ Բա, բան չի, ասի մի քիչ խոսայի հետ է։ Ասել որտեղ գնամ, ինչ անեմ։ Հիմա բան ենք, օտեսար ի շնորհակալույս կանգառեր Վարդան, ֆիքսիր դա բարեկամս, շատ գեղեցիկ է Սոլակում ամեն ինչը։ Անունն ի՞նչ է ձեր մայրիկի, մոռացել եմ, կներեք։ Ջուլետա է անունը։ Ջուլետա, մեր տիկին Ջուլետան, բա եղբոր անունը։ Վալոդյա։ Դե լավ, այդքանը։ Եթե կհասնեք իրան մոտակա մի ժամում, ես էլի կապի մեջ կլնեմ, խոսանք։ Okay, անպայման։ Լավ։ Okay։ Ընկերներ, ես մի բան նկատեցի հեռվում, հուշարձան նկատեցի, հիմա գնանք հուշարձան տեսնենք այդ ինչ հուշարձան էր։ Եվ իհարկե մենք իմացանք մեր պատվիրատուի անունը, տիկին Ջուլետան, իր եղբոր Վալոդյայի համար որոշել է անակնկալ անի, Սոլակ գյուղում։ Սոլակ գյուղում խանութներ ժամանակին շատ են եղել, պահի տակ փակվել են։ Զգում ես, որ փակվել են, եղել են ու փակվել են։ Ինչքան հիշողություններ ունեն մարդիկ այս գյուղի հետ, իսկ մեզ համար սա ուղղակի գյուղ է, որ առաջին անգամ են գալիս, բայց նայողների համար, ովքեր Սոլակից են եղել եւ հանգամանքների բերումով հիմա այստեղ չեն, մի անասելի էմոցիոնալ պահ է, ես դա գիտակցում եմ։ Սինի տրակտոր եւ իհարկե գյուղամեջը ոնց որ չեն գտնում, բայց մենք կգտնենք, հա Վարդան, կարան գտնենք Սոլակի գյուղամեջը, կարող արդեն ուրիշ տեղ ենք, Սոլակը չի։ Նայենք նովիգատորով, այս մեկով, հա, արդեն Սոլակում չենք, մենք այստեղից մի գեղեցիկ շրջապտույտ կանենք ու իջնենք Սոլակ, Սոլակը լքել ենք ինքնաբերաբար ընկերներ, օրա ֆուտբոլ են խաղում, հա? Ֆուտբոլ են խաղում, Վարդան, ինչ կարծիք ես, գնանք տղաների մոտ, ասենք մենք էլ խաղանք խոսքի, ֆուտբոլ, հա, դու մի քիչ սպիտակ ես, հագնված, լավ, տղեր ջան, եթե մեզ տեսակ, Սոլակի միջնակարգ դպրոցը գոնե նկարիր, հա, նորմալ նկարիր, նոր դպրոցի մոտ ենք, հա, վсё։ Ընկերներ, մենք դեռ շարունակում ենք Սոլակում շրջել, նկատել հետաքրքիր շինություններ, տներ, օջախներ, գեղեցիկ նորաոճ ասֆալտ, որը բոլորինս վերջերս են արել, մի անգամից զգացվում է։ Ասանք մի հայրենական պատերազմին նվիրված հուշարձան։ Կարելի վերևից ներքև կարմիր աստղը։ Ընկերներ, այս կարմիր աստղը ժամանակին դարձել է նացիստների ամենավատ երազը, ամենավատ սարսափելի երազը։ Կարմիր աստղը, կարմիր բանակը ջախջախեց այն չար ուժերին, որոնք ուզում էին աշխարհի կարգերը փոխել։ Ստրկամետ էին դրանք։ Ահա, հասանք, տես արդեն մոտենում ենք Սոլակ գյուղի կենտրոնին, որտեղ կա ժամ, եւ իհարկե
Կուլտուրայի տուն կարմիր տուֆից։ Իհարկե գեղեցիկ է, հա։ Սիրուն չի։ Հələ տես ինչ հետաքրքիր է։ Սուխաչը քեզ լինի պահապան, մեծ արագյալ զավակնեմ քո տան, փոքրիկ դրախտ մեծ ժավախքում, արենսին է գովքդ երկում։ Եկեղեցուն դեմ դիմաց կառուցել են կուլտուրայի տունը։ Կուլտուրան շատ կարևոր է, մշակույթ է սա։ Սա գյուղի կենտրոնն է, Վարդան։ Մենք գտանք գյուղի կենտրոնը առանց հարց ու փորձ անելու։ Օ, մեր հերոսները, մշակույթի տան հանդիպում, դրա համար հիմա կողքերը զբոսնում ենք ես Վարդան, գնանք։ Ցավ եկեղեցիս։ Բարև ձեզ։ Կարագիմբը կաթողիկոսն է վերանորոգել այս եկեղեցին, Սոլակի եկեղեցին։ Նրանք հիմա հալուտես, այս հին բաներն է, այս հին արդեն։ Լույսերը չկա, լույսերը գնացել է։ Հա, փակում էիք արդեն։ Նկարիր են։ Խորանը նկարի, գնանք։ Պատարակներ եք մատուցում, հա, ստեղ։ Հա, երևում է, խնկի հոտը գալիս է։ Գործող եկեղեցի է։ Իսկ ես ինչ մանրակերտ է։ Ես սենց տանում են գերեզմանոց հետ են բերում, այսինքն ստեղ հոգյան… Հա։ Շնորհակալ ենք։ Սուխաչը քեզ լինի պահապան, մեծ արագյալ զավակնեմ քո տան, փոքրիկ դրախտ մեծ ժավախքում, արենսին է գովքդ երկում, սուխաչը քեզ լինի Ընկերներ, պարզապես որ մենք պետք է գնանք Հրազդան քաղաքից տորթը վերցնենք նոր գանք Սոլակ, Սոլակից հիմա դուրս են գալիս, գնանք Հրազդան։ Մինչ Հրազդան, ընկերներ, հասնենք Հրազդան, Հրազդանն էլ ցույց կտանք անպայման։ Ընկերներ, հին ու նոր Հրազդանի դիմավորող ցուցանակներն են, հինը տեսակ, նորն էլ սա է։ Հրազդանը նորովի է ներկայանում մեզ, իսկ մենք մեծ սիրով ուղևորվում ենք Հրազդան տորթի հետևից։ Դանում հրաշալի տորթ են սարքել։ Դա մի ազդակ է, որը նշանակում է ծնունդը ուղղակի շատ գեղեցիկ է լինելու անակնկալը։ Գնացինք ընկերներ Հրազդանի հուր ու հրեղեն ճանապարհներով, որի համար հատուկ անձրև է գալիս, որ այս հրդեհը հանգցնի այս տաք ասֆալտի։ Ամերիկա Հրազդան ուղիղ կապ ենք ստեղծել եւ օրենքի մեջ խոսում ենք, այո, մենք օրինապաշտ ենք, ես մանավանդ։ Ես միշտ սիրում եմ օրենքով երթևեկել։ Հիմա դե կայնած ենք, Վարդան, չես դեմ, կայնած ինչ ես նկարում, ռեմեն ես ուզում գցեմ։ Հա, գցեմ, բայց կայնած է, ինքի որ շարժվենք, ես տակ գցել եմ, ահա։ Տես, հոպ։ Վերջ։ Բա, տեսնում ես, Վարդան, ամեն ինչ չէ, որ մի անգամից է երևում։ Այդ հեռու է տները ձեր Ամերիկայում։ Չէ, մի 20 րոպե է, այդքան էլ հեռու։ Էդի է լավ մի 30 կիլոմետր, 20 կիլոմետր։ Հա։ Փողոցները մի քիչ հեռու են ճանապարհները։ Հա։ Չգիտեմ ոնց բացատրեմ։ Я понял, բնակավայրերը իրարից հեռու են, էլի, ճանապարհը հարմար։ Ստեփան, պապաս ուրեմն անգլերեն չգիտեր, որ Ամերիկա եկանք։ Հա։ Մեքսիկ աշխատ։ Բայց հասկանում էին։
եմ ասում եմ, բապ, այդ մարդիկ հասկանում են, որ դու ասում եմ, դե քիչ շատից հասկանում են, էլի։ Դե լավա գոնե ռուսերենը օգնության է հասել ԱՄՆ-ում։ Հիմա քոնա, ուզում ես հետո սամները շոֆես, բայց ռուսերեն։ Yes, I am русский, խոսալ знаю, да. Բայց ես ռուսերեն մի գավարիչ։ No, fine, it's okay. I am speak English, American English. Հիմա գիտես ուր ենք ուզում գնանք։ Գնանք հասնենք այն ինքնաթիռի մոտ, որ եկեն նստելա լճի ափին Հրազդանի։ Ծովինար, ճիշտ է, ծովինար, ահա, вот это, да. Yes, it is, yes. Yes. Դե բան կանեմ, կսովորեմ անգլերեն ես շուտով իմ կարծիքով, էլի, ես տենց եմ մտածում, որ կսովորեմ։ Որ դու անգլերենը լավը դեռ, այսինքն ստեղ որ կաս անգլերեն քեզ հաստատ պետք չի, որտեղ հայերի հետ է շփվելու, ու այս նույն գործը, որ դու հայերի համար անես, չէ՞, ստեղ գիտես ինչ լավ կլինի, որ կաս ստեղ անես։ Դե ախր ոնց որ չեմ ուզում Հայաստանից դուրս գամ։ Այդպես ստե լավ է մի քիչ։ Ես քեզ 100% հասկանում եմ, որտեղ ես չէի ուզում 9 տարեկանում գայ Ամերիկա։ Բայց լիքը մարդիկ ուզում են ու գալիս են։ Հիմա գնում ենք ընկերներ ինքնաթիռի մոտ, որը արդեն վաղուց ինքնաթիռ չէ, այլ չթիռ է։ Չթիռ։ Գնում ենք չթիռի մոտ։ Այն վաղուց արդեն չի թռնում, բայց թռիկի նման է։ Նա կարող է թռչել, եթե գտնվի մի մարդ եւ կահավորի ինչպես հարկն է։ Տնես դրա մեջ կարանք բարձրանանք։ Գնում ենք բարձրանանք չթիռի մեջ եւ ցույց տանք չթիռի կառուցվածքը։ Ինչպես է լինում չթիռը։ Ես քեզ ալիս հազար բարսողորը։ Չթիռ։ Կարող Հա, կարող եք օգտագործել մարգագետինները Հրազդանի, ապա ինչ գեղեցիկ է։ Իհարկե հրաշալի է, մի դրախտային անկյուն են ստացել Հրազդանում, մինչ Ծաղկաձոր հասնելը հոգեպես հարստանում ես այս բնությամբ եւ շարունակում ես Ծաղկաձոր ճանապարհը։ Եվ այս անվերվերի կռուգի վրայից հենց հիմա կուղևորվենք Չթիռի տարածք։ Ահա, անցանք։ Օպա, այնտեղ մարդիկ են եկել եւ նկարահանվում են, այո։ Մենք մտնենք Չթիռի մեջ, դուք էլ հասեք մեր տիկին Ջուլետային, որ զանգենք, հա? Մտնենք ինչպիսին է Չթիռը։ Լավ։ Իմ մեքենան պետք է սրա թևի տակով անցնի բարեկամս։ Ահա, այսպես։ Գալիս ենք Չթիռի տարածք։ Եվ տեսեք ինչ վախենալու է մեքենան։ Չի ենթարկվում հիմա մեզ, կարող մնանք ստեղ արդանքո պատկերացմամբ։ Զգացիր մնալու հոտ եկա։ Մնալու հոտ եկա ոնց որ ախպեր, սա ոնց որ կարծես թե դաժե Նիվանը ռիշ չէր արեգար, ես ընչի եկամ։ Հա, բարև ձեզ։ Ես ապասներ ստե գալ ես հենց որ եկամ։ Կարող եմ մնամ ստե։ Ծովինարի մոտ ենք, ծովինարը հենա, տես։ Չէ, դուք էլ ստիշ չեք։ Մենք էլ ստիշ չենք։ Հրազդանում օտարներն են հիմա ընկերներ, ձեր 234 այի կողքին կանգնած ենք եղեգնաձորցիներով էլ որդեցիներով։ Ղարաբաղցի։ Ու արցախցիներով, այո, եկել եք տույով ենք հիանում։ Հա։ Տույի մեջ ո՞նց է։ Ախպերս։ Հələ եկեք հասկանանք, մարդը կարող է այստեղ տեղավորվել ու առանց տոմսի թռնել ուրիշ երկիր։ Վարդան, չի կարա, կճզմվի ուղակի։ Այնպես որ ֆիլմերի մեջ երբ որ տեսնում եք, որ նման բաներ են լինում, մի հավատացեք։ Տուֆտա ֆիլմեր են նկարում, խափում են։ Տեսեք որ փոքր է տեղը։ Փոքր։ Պագդիշկայի տեղ են թողել։ Ավելի հեշտ։ Այս տեղ
Este bet. Аппарат са. Едно ми самолета ми касе са ми половика цешу. Ай. Բայց այդ բան նկարի էլի որ ստեր, հա, այստեղ։ Չէ, այստեղ։ Այդտեղ։ Ընկերներ մեր տեսա խցիկը մնացել էր այստեղ, պատկերացնում եք բանը։ Տեսա ձայնագրիկը։ Տեսա ձայնագրիկը մնացել էր այստեղ։ Ու մենք ման ենք գալիս։ Ինքնաթիռի պատմության մասին կուզենանք ձեզանից անպայման լսել։ Բայց որ չենք կարող բարձրանալ, դա մեզ մի քիչ տխրացրեց։ Բայց եթե անձրև չներ կարենք, չէ՞։ Կասաղաս ընկնես տռուբան մտնի փորը, չէ՞։ Ընկերներ մի հրաշք հանգիստ տեսարան է, չեմ էլ զարմանում, թե ինչի են գալիս այստեղ ու նկարվում։ Լավ են անում, պետք է նկարվել։ Այս կողմից կա դուռը բացվի։ Թռնենք, կախվենք։ Հա, լավ ընկերներ, փաստորեն մենք կամ մնացինք այստեղ կամ դուրս կգանք։ Վարդան, հələ կանտենա մնդեիշ ձև, հա։ Չէ, շատ լավ է։ Շատ լավ է, բարեկամս։ Դու սպասի, հեսա պտտում են գնանք։ Ընկերներ, թեթևակի փորձության մեջ ընկանք, բայց հուսանք, որ մինչև վերջ չի լինի այս փորձությունը, տակից դուրս կգանք։ Ռիսկը շատ է, ինչ խոսք, բայց երևի թե դուրս կգանք։ Ահա, դուրս եկանք, Վարդան, արի, քան չենք մնացել։ Ես ուրախ եմ միայն, ուրախ եմ, որ ինձ մոտ ստացվում է, բայց Վարդան, հա։ Դրիֆտ հրազդանում։ Սիրուն է լավ։ Հետևորդները հավանել են։ Մի քիչ։ Ափսոս, այնտեղ մեքենա կար կանգնած, թե չէ ես մի երկու պտույտ էլ կանեի նոր դուրս կգայինք, բայց ոչինչ, այսպես էլ վատ չի։ Սա գեղեցիկ հանդիպումների վայր է, ընկերներ։ Ռոմանտիկա կա այս վայրի մեջ։ Մենք ուղղակի համապատասխան պահի չեկանք, եթե անձրև չլիներ, մենք երկար կմնայինք ու կներթափանցեինք տուի մեջ։ Գեղեցիկ է, գեղեցիկ, հիմա զանգենք մեր հավաք ընկերոջը, հասկանանք ինչ ենք անում։
Մենք գտնվեցինք նրբանկատ եւ նկատեցինք ինչ-որ բան է այնտեղ գրված, ով գիտի ինչ է եղել գրված, ասեք, որ մենք հասկանանք այս գլուխկոտրուկը Հրազդանի ծովինար լճի հարևանությամբ։ Տեսեք, մեզ շատ հետաքրքրեց այս թե ինչ է գրված։ Ասեք, խնդրում եմ, ով գիտի։ Ընկերներ, այս երգը կոնկրետ ով կմտածեր, որ արհեստական բանականության հետ կապված երգ է, սա արհեստական բանականությունն է երգում, այսքան փոփոխվել է կյանքը ու աշխարհը։ Տեսեք ինչ անուշ երգ է, լավ, գեղեցիկ, հավեսով երգ։ Սիրային, այո։ Եվ ասածս ինչ է, 2 տարի հետո մենք լրիվ ուրիշ իրականության մեջ ենք լինելու, պատրաստ եղեք։ Եթե այսօր արհեստական բանականությունը կարողանում է ուղղակի հրաշալի կատարումներ մեզ տալ, նշանակում է 2 տարի հետո ամեն ինչ հնարավոր է։ Իսկ հիմա մենք Հրազդանում ենք, գնում ենք քաղաքապետարանի տարածք, որտեղից պետք է ձեռք բերենք տորթը։ Տուից հետո տորթը։ Տու 134-ից A, տու 134 A-ից հետո գնում ենք քաղաքապետարան, որպեսզի վերցնենք տորթը, այո, տորթը A։ Օ, հրաշք, լիշ գեղեցիկ է, Վարդան, հրազդանցիները ճաշակ ունեն, ընդ են այլ է, իշ սիրուն է, եղևնիները, շենքերը, մի հրաշք տեսարան, որի վերջում քաղաքապետարանն է, այս քաղաքի դեմքը, այո, գնանք տեսնենք, գնանք ծանոթանանք, ով չի եկել Հրազդան, հետներս եկեք, գնում ենք։ Մենք ամեն ինչ հենց շինությունը հետաքրքիր էր։ Շատ գեղեցիկ էր, ակուստիկայով կառուցված գեղեցիկ շինություն։ Հրաշալի է Հրազդանը։ Տես ինչ հետաքրքիր քանդակը։ Խաչերով բանով շատ սիրուն է։ Հրազդանը իր դեմքով տարբերվում է բոլոր մնացած քաղաքներից։ Նա ունի իր ուրույն ձևը ու ճարտարապետությունը։ Տեսեք, քաղաքապետարանն է, եռագույններն են ծածանվում, 3-ի վրա կա, այն 2-ին չկա։ Բայց կարծեմ ոչ, չէ՞։ Թե ինչ է այս շերտավեկությունը։ Ոնց հասկանանք։ Այսպես հասկանանք։ Հիմա իշնենք մի 2 կադր նկարենք, չէ՞, որ ուր ենք հիմա կենտրոնից հենց։ Սա Հրազդանի մասին սիրո երգ է, իջանք նկարենք։ Սա հրապարակն է Հրազդանի։ Ես Հրազդանի հրապարակում եմ Վարդանի հետ։ Պաստորեն Հրազդանը սենց կարանք այդ հանք, են կոմնել է Հրազդան։ Քարտեզով ես կոմներ մեզ թե են։ Հլար մի պտույտ անենք Վարդան։ Կյանքում մարդ մեկ անգամ է գալիս Հրազդան, առաջին անգամ։ Առաջին անգամ մի անգամ ես գալիս։ Դրանից հետո արդեն հանք է գալիս։ Հարգելի հրազդանցիներ, լայքեք, բաժանորդագրվեք եւ այս տեսանյութի վերջում տեսեք անակնկալ է թե ում համար էինք էս միակողմանի ազգացիր։ Լավա պարեկ չկար։ Պարեկ լիներ մի բան այն չէր լինի այստեղ։ Փորձենք հասկանալ, ես չգիտեմ ուր են գնում, բայց լոգիկայով քշում եմ, Վարդան։ Լոգիկա, знаешь, что это такое? Understand? Understand-ը, բայց ոնց որ չհասկացանք իրար, այդ է նշանակում։ Խնդրում եմ ասեք, understand-ը որն է, հասկացանք։ Understand my brother. I am speak English, որովհետև պատվերը America, my brother. America sister, անակնկալ, surprise the brother. Happy birthday. Yes. Տենում ես ինչքան բառեր знаю անգլիսկիով։ Ընկերներ, հիմա դուրս են գալիս, նորից պտտվենք, հետ գանք շարունակենք մեր ճանապարհը։ Ես ուղղակի հիացած եմ Հրազդանի ջրափոսերով նաև, ինչու՞ չէ, հələ տեսեք ինչ սիրուն փոսեր ա ջրա։
Օր նույն նման շենքեր դեմ դիմաց, այս ինչ է հետաքրքիր կառուցել։ Սա ինչ է եղել ժամանակին հարգելի իրազդանցիներ, ասեք ինձ, խնդրում եմ։ Շատ հետաքրքիր է։ Սովետական տարիներին այստեղ բավականաչափ ներդրումներ են արել, փաստորեն։ Չէ, այս երգը վտանգավոր է, այսա ճիշտ է։ Այսա ճիշտ է։ Ճիշտ է, այս երգը սկզբից մի քիչ թախծոտ է, բայց քիչ անց դառնում է բավականին զգացմունքային ոգևորող երգ, դրա համար լսում ենք։ Լրիվ անձրևին համահունչ երգ ենք դրել։ Ինքես ամեն օր ասեմ սիրում եմ քեզ մի ամբողջ աշխարհ ենք դու եւ ես Բայց նկատենք, որ բառերը գրել է մարդը, ոչ թե արհեստական բանականությունը։ Այս տողերը մարդն է գրել։ Չեմ կարող ասել, բայց 99% մարդ է գրել։ Երաժշտությունն ու կատարումը արհեստական բանականություն։ Ստուդիո։ Իսկ շփիտդ մի աշխարհ անուշ աղջիկ ես հավանել եմ ու հենց տեսել սիրահարվել եմ Ես երդվում եմ սերս վկա իմ սերը քեզ վկա քեզ պես սիրուն աղջիկ չկա սիրուն չկա քո աչքերում սերն իմ կտա իմ սերը ես կտա քեզ ուրիշին երբեք չեմ տա դու հավատա դու իմ արև իմ գարուն աչքերդ սև սիրուն միայն քեզ եմ երազել իմ օրերում դու իմ արև իմ գարուն աչքերդ սև սիրուն միայն քեզ եմ երազել իմ օրերում սիրտս ճանաչեց քեզ ինձ մոտ բերեց քո սրտում գարնան արև Հրազդան, ահա, այս կոմով են գնում։ Դե արգելող բան կա, զնակ, հա, ճիշտ եմ հասկանում։ Հետ չգիտեմ ինչն է այստեղ, ոնց, ինչու եւ երբ, բայց մի բան հաստատ է, որ մենք շրջում ենք հրազդանով։ Ես հնարավոր է խախտում էլ արեցի, բայց այնքան մեծ է տարածքը, որ պահի տակ խառնվել է։ Ինչ անեմ։ Այդպես էլ է լինում։ Դե ընկերներ, հիմա գնանք, ուր գնանք։ Գնանք։ Ես ապեր իսկական մոլորություն, ես հիմա չեմ հասկանում, ես ճանապարհը երկկողմանի է, թե միակողմանի։ Ոնց հասկանանք, Վարդան։ Ես չեմ, դու ես, կամ մեր հետևորդները։ Գնում եմ։ Ուղղակի լոգիկայի բացակայության։ Մենք շրջացեցինք քաղաքապետարանի շենքը Հրազդանի։ Հիմա գնանք մեր եղբորը զանգենք։ Հա, բան է էլի, սենց կարայինք ընդ պտտվենք, հա։ Մենք ունենք Քեզ տեսանք Նազի թողամասում, Նազի հետևորդն եմ, ես իրան սիրում եմ, Նազի։ Բայց առաջինը Նազին եք տեսել նոր ինձ։ Չէ, քեզի տանած ոչ մեկի չեմ տեսել։ Oh, thank you. My American friend, thank you. Մենք ես չեմ մենք բոլոր շփոթված ունգենում ենք, մամանացված subscribe արեք, TV-ի վրա հենց հիմա։ Ես էլ ասեմ, այդ ոնց այն հետևորդները արագ ավելանում են, հենա ելն են 38։ Ամերիկայի հետևորդներ, այո։ Հենց հիմա Ամերիկայի հետևորդներ, շնորհակալ եմ բոլորից հետ։ Շնորհակալ եմ, որ մեր Տիկին Ջուլիետայի նման տարածում եք մեր ալիքը, տարածեք հայոց ալիքը ամբողջ աշխարհով։
Գլենդելա, Լոս Անջելեսնա, Նյու Յորքը, Մեքսիկա, չէ լա, Մեքսիկան պետք։ Burbank, my brother, Burbank. Like Burbank. Hollywood. I am Kagam Hollywood. I am coming to Hollywood. I am coming to Hollywood. I am coming to Hollywood. Huh? Գնացինք պարոնգեն մեր մեծ աղբերը, չէ, վիդեոյի մեջ չասեմ, էլի մեր մեծ աղբերը հիմա իրար հետ գնում ենք։ Հրաշալի հրեղեն Lexus-ով միասին երթևեկում ենք Հրազդանի փողոցներով։ Մեր հետևորդների հետ միասին տաք շոկոլադի շուրջ, շոկոլադից էլ քաղցր խոսակցություն է ընթանում այս պահին։ Այնպես որ մեզ չնախանձեք, չար աչքեր, չքվեք։ Հիմա պտույտներ ենք տալիս, էլի։ Հրաշք Հրազդանով։ Սոլակ գյուղ ենք գնում, Սոլակ գյուղը մենք առանձնահատուկ նկարել ենք բոլոր հնարավոր տեղերով հետաքրքիր։ Օ։ Շնորհակալություն։ Ուղղակի անձրևա դրա համար դրոն չենք օգտագործել, բայց հաջորդ գալուց անպայման, եթե անգամ ուրիշ պատվերով էլ գամ, անպայման նկարելու եմ Յախոստանույով։ Այ ո՞նց է խոստանալը անգլերեն։ I promise, հեսա կգամ ես, հա։ Վարդան։ Thank you. Thank you, այդ, ջան։ Հա, զատնի հետ հանք։ Հա, դե արդեն գիտեմ մնացածը։ Understand, it's okay։ Հիմա, որ ունենամ ձեր նման լավ հետևորդներ, այսեն զանգեն հետս խոսան, I am speak American կդառնամ։ Good English, to my life։ Yes, տիկին Ջուլետա, ինձ չնախատեք, խնդրում եմ ինձ չնախատեք, բայց ես բան եմ արել, կոնյակ էլ եմ բերեք հեռին։ Հոպ արին։ Thank you very much. Ինչ էր։ Ոնց են ասում այդ դեպքում։ Խնդրեմ եմ։ You're welcome. You're welcome. Yes. I am King Man. Welcome to America. Stefan. Հա։ Welcome to America. Հա, կգամ։ America ես ես գալու։ Այդ չգիտեմ։ Արի, իմացի որ դու ստեղ հարազատներ ունես առաջին։ Ես այդպես էլ գիտեմ, ես հենց դա իմանալով եմ գալու։ Էսա տորթը։ Նայեք տորթը։ Տորթա է։ Հա, դոլարով բանով։ Ստեփան դու ինչ գիտեր որ քերիս սիրում է դոլարները։ Բա դրա համար բան, ես կեղծ դոլարներ էլ ունեմ, կարամ տանեմ կրակեմ։ Սիրում, հա։ Your carry love dollar, yes, like dollar. Bye, Stefan. I am ESL, like dollar. Ստեփան ով չի սիրում է դոլար։ Բոլորն են սիրում, բոլորը։ Արաման թազաները, որ խշխշ։ Հա, ճրճրթում է։ Հա, այսպես, նայ թազա է։ Բայց էսի կեղծ է, էլի։ Իմ կարծիքով դուք հասկացաք, որ սա իսկականը չի։ Մենք իրան իսկականը հողարկելու։ Անպայման, հապերը սիրում է։ Ես հորդորում եմ բոլոր Ամերիկա բնակ հայ բարեկամներին, որ իմանան, որ ես հիմա ինչ ասում, ասում եմ կարասետ աս։ Ասում եմ գնա աղբերն չեք կայնե բա։ Ինչ է հորդորում։ Տարօրինակ սվետաֆորներ ունենք, լուսացույցներ ունենք Հրազդանում, բայց ես արագ, քանի որ խելացի եմ, արագ կողմնորոշվեցի եւ արշակոմյան երթևեկություն ընդունեցի։ Մեքենան գնում ենք հիմա Սոլակ գյուղն է առջևում։ Ինչքան էլ անձրև գա, երկինքը մտնի, այսօր օրը ուրախ է, պայծառ, որովհետև տան մեծը անակնկալ է անում փոքրին։ Այլ կերպ ասած, մեծ քույրիկը անակնկալ է անում ընտանիքի կրտսեր եղբորը։ 7 երեխա են նրանք, 7-ն են։ Ինչպես շաբաթվա օրերը։ Այո, Աստված 7-ը սիրում է։
Միշտ պատեր որ։ Եվ երեքն է սիրում։ Սոլակը, հա, հեսա գնացքի գծերն ենք հաղթահարում Հրազդանի, տեսեք, շատ գեղեցիկ թրամպլինով, Թրամփ, ամերիկան անունս տվեց, թրամփլինի վրայով ենք անցնում, Ստեփան, ձեր մոտից Հրազդան ինչքան է հեռավորություն։ մի 2.5 ժամ, իմ համար, ուրիշների համար մի 3, հələ չէ, ես 2 ժամում կգամ դաժե։ Իքոնը Mercedes է դրա համար։ Բա, իմը Mercedes է, իմը Mercedes Magnişi Color Fara։ Գիտել ինչ ես գիտեի ճակը շատ դու գիտես։ Բա, Mercedes-ը կարևոր է։ Այս մեր երրորդ անշունչ ընկերն է, ինքը շատ է մեզ օգնում։ Ինքը որ չլինի կարող է մենք շատ մնանք ճանապարհներին։ Հրազդանը Սոլակի մարզկենտրոնն է, չէ՞, Հրազդանը նոմա Սոլակը Հրազդանի գյուղն է։ Այո։ Հրազդանի ես հատվածը նոր են ասֆալտ արել։ Նայեք, Տիկին Ջուլիետա, տեսեք ինչ ասֆալտ են արել։ Փռել են ասֆալտը։ Փռել են ասֆալտը։ Ասֆալտի վրա էլ փռել են սպիտակ գծերը։ Մենք էլ այդ ամեն ինչի վրայով գնում գալիս ենք։ Մեր Սոլակում է լավ ասֆալտ էր, չէ՞։ Հա, այդքան էլ լավը չէր, բայց ասֆալտ էր, լավն էր։ Այդ ներքևի եկեղեցի հենց հետևը մեր իսկական պապենական տներն է։ Իսկ այդ վերևը հիմա որ գնում ես, հետո ենք բարձած հետև, որով արդեն շատացել էինք։ Դե այդ տները նկարել ենք, եկեղեցու մոտի տներներ ենք, ես նկատեցին, դե հին տներ կար։ Հենց այդ կողքի տները մեր տներն են, սկզբի եկած։ Հա, առաջ հենց սկզբից տենց ա եղել, ժողովուրդը եկել են բանի, վանքի կողերն են սկսել ապրել, ժամի կողքերը։ Հետո կամաց ընդերից ցրվել են, բոլոր տեղերում նույն պատմությունն է։ Ուղղակի ձեր մոտ այն է լավ, որ Վանից, Ղարսից ու Մուշից են եկել։ Հա, եկել են եւ բնակվել են։ Մուշից ա եկել։ Մուշ, ստասուն։ Բա, լավ է էլի։ Հիմնադիր գյուղապետն է եղել։ Այո, հետո եկել են կամաց տարբեր տեղերից ու մեծացել է։ Ահագին մեծ գյուղը կա։ Հա, ես զգացի, որ ահագին մեծ է, քանի բնակչություն է։ Քանի տուն կլինի մոտավոր, մի։ Ես ճիշտը որ ասեմ չգիտեմ, բայց 400 կլեր վարդան։ Մի 400 տուն էլի։ Այդքան մեր գյուղի չափ երևի, մերն էլ այդքան չի։ 800։ Հա, մեր գյուղ։ Մեր գյուղն էլ այդքան։ Բա, մեր գյուղերն իրար նման են, ես էլ ասեմ իշն է քաշում։ Մենք վանքեր ունենք, Ստեփան ջան, Սմայլավանք ունենք, վերևը բանի այդ սարերի մեջ։ Ինչա վանք։ Այո, Մայրավանք մենք կգնանք, երբ որ եղանակները չորանան, որովհետև նոր գնացել էի եկեղեցու մոտ, բանի, սամալյոտի մոտ էի գնացել Հրազդանի, ավտոն սկսեց սողացնել, ես էլ առիթը, այդ, Պարիստղեն տուր բազայի դիրեկտորներ այդ սամալյոտով էին մանգանի, հետո այս սովետը որ քանդվավ, հետո մասերը տարան, այս կոմենկոմ էտի կաֆեի տեղ սարքեցին, հետո թողեցին ըտենց, հիմա չգիտեմ։ Հիմա չթիռա դարձ է։ Չթիռա, հա։ Ուրեմ, ես որ նոր գնացին դե, մեքենան այսպես սահում էր ցեխի վրայով, մի վարկյանում գայթակղվեցի ու սկսեցի դրիֆտից անել։ Մի հատ, էլի։ Ամեն ինչը նկարել ենք, ունենք, Վարդանը ոչինչ բաց չի թողել։ Երբ է եթեր լինելու։ Եթեր։ Վաղը չեմ մյուս օր կլինի եթերում Հրազդանը, Սոլակը եւ իհարկե Չթիռը։ Վերջերս ահագին ժամանակա պրյամո եֆիր չեմ մտե, հետևորդներս պահանջում են։
Մերուտ ասմա բոլորի կեզ ընդեղ ճանաչում է։ Մեր Վալոդյա հոպարը սիս ճանաչում, հա? Չգիտեմ, ելի միշտ Ռուսաստանում է եղել, ստեղ չի եղել։ Ուրեն վաբշե կճանաչի, Ռուսաստանում էլ են ճանաչում ինձ։ Հիմա որ ես լավ է, որ հարսից բաղթը մելես արդեն դարքելեցին Ռուսաստան կնալ։ Հեն եկել են մնացել են չեն կարմեթան։ Այ թե ճակատագիր։ Քաղցի գյուղի ընկերներ բարև ձեզ, հիմա ասնում ենք քաղցի խաշմերուկով, հենց քաղցի մեջով ու աչանենք իշնենք սոլակ են գնում։ Ես այդքան էլ ասիմ սոլակ մոտս չի տպավորում սոլականն է։ Սոլակ են գնում։ Ինքը եղելա սոլակ հետո գյուղան է ժողովուրդս չնջնջելես են գերեք դարձնել է սոլակ։ Ցոլակա էլ է անուն է գյուղի։ Ցոլակակեր։ Այո, Ցոլակ թագավորի անունով։ Ցոլակ թագավորը, հետո բան են արել, էլի տես միքսել են էլա սոլակ։ Մեծ հավեսին ունեցի ասել Եվ այդպես էլ սոլակի անունը մնաց սոլակ, ընկերներ։ Հիմա սոլակը մեր ցոլակ թագավորի անունով ցոլակաշեն է եղել, հետո դարձել է սոլակ։ Հետո ալարկոտ մարդկանց լեզվի վրիպումի պատճառով Գյոզալ ցոլակ գյուղը դարձել է սոլակ։ Բայց սոլակն էլ է լավ։ Տես հենա գերածա սոլակ, հենա, սոլակը ողջունում է ձեզ, բարի ճանապարհ։ Ես իմ աչ թարթիչը մի հասնեմ, բայց դից որ մտնեմ կմտնեմ խանութ, պետք չի։ Այստից էս, աստեղից գնում ենք սոլակ։ Մենք աչակողմյան երթևեկություն ընդունեցինք ու գնում ենք սոլակ դեպի։ Սոլակի ճանապարհը ուզում եմ ձեզ պրյամո եֆիրով ցույց տամ, հենց հիմա, նայեք։ Էս մեր սոլակի ճանապարհն է, նորաստեղծ կարկատաններով ասֆալտը մեզ տանում է դեպի սոլակ։ Տեսեք ինչ հետաքրքիր ջրափոսեր են, այ թե ասել եմ ընկերներս մեջը։ Դե այդպես է, մի քիչ որակական խնդիրներ ունենք, կհարթենք կամաց։ Ես զգում եմ դա։ Բայց գյուղի մեջ ասֆալտը նոր էր արած։ Նկատենք նաև դա։ Կանաչ դաշտերը մանյակը ցույց տու էլի։ Իջացրու կանաչ մանյակը ցույց տու։ Կանաչ դաշտերն ու մանյակը հələ տեսեք։ Տեսեք, այսենց սիրուն է, շատ սիրուն է։ Ես այսօր Ալափարսի կողմով եմ եկել։ Այն ճանապարհն էլ է շատ սիրուն։ Ալափարսը, մեր գյուղի միջով մտնում է Ալափարսը։ Բա, Ալափարսը, մեր Ալափարսը։ Սա մերն է։ Բա մերն է, մեր հայկական գյուղերն Տեսեք, կիսավեր բանը, ջերմատներ։ Սոլակը, նայ, սոլակը շողում է, տեսեք ինչ սիրուն վահանակա սոլակի։ Մի հաշկ է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Այո, գիտես, Ջիվան Գասպարյանն է սոլակ։ Ջիվան Գասպարյանը սոլակից է։ Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Ջիվան Գասպարյանի ծննդավայրում։ Դուդուկահար։ Ասած Ջիվան Գասպարյանը մեր գյուղից է, սոլակից է ասած։ Ես լսա։ Այո։ Հաստատում է մեր տիկին Ջուլիետան Վարդան, ինչ ես կասկածի խաչեր գցում մեր վրա։ Գասպարյան։ Տես մեղվա բուն է գեղեցիկ, տես ինչ հետաքրքիր մեղվան տանիք է ձևավորվել այս։ Հենց այդ եկեղեցիի մոտ էր իրաստը։ Շատ հաճելի նորություն իմացանք, ես հենց սկզբից դա կշեշտեմ։ Հովանես, այդ պահը տար սկիզբը, որ Ջիվան Գասպարյանը սոլակ գյուղից է, մենք գտնվում ենք Ջիվան Գասպարյանի ծննդավայրում, մեր տաղանդավոր եւ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ջիվան Գասպարյանի ծննդավայրում, հենց այս միջավայրում մեծացած մարդը միայն կարող էր դուդուկը ուղակի սանձել։
ցույց տալ դուդուկի բոլոր երանգները։ Հիմա սոլակի մեջ ենք։ Պահի տակ։ Հիմա սոլակ ենք եկե։ Տեսեք։ Տեսնում եմ, մեր ծանոթ տներ են։ Հա, հիմա մնում է ձեր տանտեղը ճշտենք, մինչև մեր մեծ աղբերը կգա։ Իր Lexus, սև Lexus-ով։ Չէ, իջնեք շատ ներքև, կամուրջից վերև այլ։ Ես կամուրջից։ Դպրոցն ենք հիմա։ Այդ կամուրջից վերև է։ Ես հիմա դպրոցի մոտ եմ։ Դպրոցի մոտ շատ եք իջել։ Հա, խնդիր չկա։ Կպտտվեմ, այդպես չի մնա ոչինչ։ Պտտվի վերև է։ Պտտվում եմ։ Ինքը ցույց է տալիս։ Սա պտտվում եմ, տեսեք։ Այո, պտտվում։ Պտուտակն եմ միացրել մեքենայի։ Այո, կամուրջից վերև բարձացի։ Բարձրանում ենք, բանցրնում ենք, հեսա այդքան հասնենք մեր բուն նպատակին ու հասցեին այսօրվա։ Բարձացի, այո, բարձացի, հենց աթի վրա հենց առաջի ճանապարհ կա, որ մտնում ես դեպի մեր տները։ Գնա։ Էսի ճանապարհ չի, էս էր։ Մեքենաների ճանապարհ կա։ Հա, հեսա Ո՞նց ճանապարհ։ Հեսա այդ փոքր ճանապարհը մենք կհայտնաբերենք սոլակում։ Հələ բարձացի։ Բարձնում եմ։ Կաղա էսա։ Ինչև կամերա։ Հա, ես հեսա կգամ ընդե կան կառնեմ մինչև մեր Lexus-ը գա։ Այո։ Էսա։ Ստեղից ենք մտնում։ Այդ վերևի ճանապարհ։ Ստե գրած է ավտոտեղ սպասարկում։ Բետի արդեն մեքենաների, Mercedes-ների բաներ են սարքում։ Ո, ինչ է։ Մեր ճանապարհն է դեպի։ Ձեր հարազատ ճանապարհն է, ես լուսավորում եմ մեքենայիս ամբողջ լուսային ուժերով։ Տեսեք։ Այո, ցախի վրա է մեր տունը։ Որ ձախ։ Գնացեք, մի քիչ սպասում։ Ես կգնամ ընդե միտեղ կդիրքավորվեմ։ Կանաչ դարպասն է։ Այդ կանաչ դարպասն։ Էս սիրուն տունն է, այո։ Մենք հեսա կգանք, այնա հյուրերն էլ են հավաքվել։ Տեսակ եկանք հասանք հարազատ օջախ։ Այո։ Ես հիմա ստեղ շատ սիրուն էր, ճոխ էր։ Մթնշաղոտ սոլակ գյուղն է։ Ջիվան Գասպարյանի մեծնդուդուկահար Ջիվան Գասպարյանի ծննդավայր ընկերներ։ Եվ այս գիշերվա 1000-ին եկանք, սպասեցինք, որ պահը գա, գնանք ներս ու ծննդյան անակնկալ անենք, տեսեք, լրիվ ռազմետչիկ ստայլ ենք անում, լրիվ մութ ձևով գալիս ենք, շունը էշ հաչում է, փորձենք այնպես հասնել մեր նպատակակետին, որպեսզի ոչ ոք մեզ չտեսնի ժամանակից շուտ։ Ուր է իմ հեռախոսը, հեսա։ Ես հիմա մատ զանգ անեմ, կան լույսել հատեք ուզուր ձևել չունես, չէ։ Պետք է արագ անենք, արագ պետք է գործել Վարդան։ Շուտ արա, այդ լույսը չերևա։ Մենք դուք կապի մեջ եք արդեն։ Կապի մեջ եք, բայց ձայները չի լսվում։ Դրամ նորմալ էր ում, հա։ Շունը մեր պլանները ուզում է պալի տանը։ Արա շունի ստորթի վրա բան չկա, գցեմ ուտի ես տավարը։ Վարս հələ մի հատ էս տավարին բողքից փորձի։ Ինչ ես անում։ Կոնյակը վերցրել ես։ Ապես շուտ արես, ամես կջոգեն։ Լավ չենք աշխատում, Վարդան, շուտ թող չիմանան։ Բարև ձեզ։ Դե ոչինչ։ Կարևորը, հա գիտեմ, ես նկատեցի, որ դուք Lexus-ի այս կողմ եք նստած։ Գմպիկն էլ ես վերցրել։ Զգուշենք։ Խորոված ելելա, խաշ ելելա, հիմա մտնենք կտենա։ Մենք ողջունում ենք բոլոր հավաքվածներին, ոտներս խերով ձեր օջախ։ Ալալախ բերով ունի հարուստան, ով էլ չունի աստված թող նրան էլ տա, դժվար պահին ախպերը միշտ կողքի տա, թե պետք լինի սիրտը կհանի կտա,
Մեծ աղբեր Վալոդյա ծնյանը տորը շնորհավոր լինի։ Եկել ենք շնորհավորենք, չիմացար ինչ են արել մեր գլխին։ Այսօր դարձանք սոլակցի։ Հա։ Ապա ցերեք բայց ստենք, լավ է։ Դե հələ կային ենք մենք դրանք ինչ ենք անում։ Ստե այնքան հարցեր կան, հələ տեղը գցելու պետք է հասկանանք։ Որովհետեւ պատրաստյա կոնկրետ։ Անակնկալ ունես։ Արդեն հասկանալի է, չէ՞։ Բայց ով տենաս ով է այն մարդիկ, որ զուցել են գամ ծննդյան տորը շնորհավորեն սիրված անձնավորությունը, ծափտվեք թող ինքն մտածի։ Չի, այտենց հեշտ չէր լնելու։ Նայ, հա, ժամանակ ունես մինչև մոմերը հասնես տեղ։ Լավ, դե ուրեմն սես կանենք մի րոպե, սենց ես գիտեմ ինչ ենք անում։ Ես գիտեմ ինչ եմ անում, ով է ասում, էդ ով ասաց։ Ով ասաց։ Բայց ես հələ չեմ հաստատել, ես եմ եկել, ես գիտեմ ու հարկովը գիտի, հələ որ գաղտնապահություն եմ անում, դե երազանք պայի փչի ես այս հուշումն ենք անում։ Չունի ասված թող նրան էլ տա Դժվար պահին աղբերը միշտ կողքի տա Թե պետք լինի սիրտը կհանի կտա Ես ծանր քաղցրությունը էլ վերցրու Լավ լնես, առողջ լնես, ժպիտը տանպակաս, քեզ շատ են սիրում Հələ որ եկեք, ընես մարդուկա, որ մատե գրկի պա չի, էլի, պարտադիր Տիկին մանյա Մանյա Վզի զարդ Զարդ, տեղով զարդ Չի տենց է լավ Նորմալ վախեցակ գոն է Ադե արդեն սաղել է պրծել է նորմալ է ենի դա արդեն վսյո Դե որ ուզում եք ես բերել եմ կախարդական մի բան որ էսի խմա էտ սաղ կրնի Հա? Ռոմանտիկ օր եք կազմակերպում ու էսի բայելում եք էտ ձեր ուզածը դարնում է իրական Պարոն Վալոդյա, այս շքանշանը ես պետք այս նվիրեմ կանգնած ու այս նվերով պարզ է դառնալու արդեն 90% կողմից է Համաձայն ես պատրաստ ես իմանաս, իշն է պարզ Ոչ մի բան էլ պարզ չի, ոչինչ պարզ չի Հələ զգուշությամբ շիշը հանի Ախ ինչքան եմ սիրում քեզ Իմ աչքի լույսին կես Իմ հոգու անբաժան բաժին Քեզ հետ եմ քայլնի մարել առաջին Ուր ես գնում ուր Խնդրում եմ ձեռքը տուր Մեկ անգամ էլ գրկեմ ամոր Էլի նույն տարբերակը մնաց սկզբից մինչև վերջ, հա, մեծ ավակ քույլիկը, իրա փոքր աղբորը շատ է սիրում, առողջ լինեք, լավ լինեք, ես նկարը ես էլ նկար կարամ պրծնեմ, հա, ես էլ նկար ունեմ պրծնելու, ես ամբողջ ընթացքում այստեղ է ձեր քույլիկը Ամերիկայից, բրբանկից են զանգել, Բայց քանի դեռ ես ողջ եմ կողքիդ եմ հիշիր Դու իմ արյունն ես իմ թանկը իմ Բոլորի կողմից է, իրա երեխաների, թորների Տեսա, բա տենց է Ինքը չեր կարական, բայց կես տեսար ինձ սուրպրիզ արել Կարա, հետո կգա, չէ, հետո գալու է Հուզվել է, քույրիկը հուզվել է, վարդան, հուզվել է, տես Արցունքները, հա Լա միլացի, ներսի Ուժ դուր Համարը կեքաս լավ կլնի Համարը ապայման կքաս բրբանկից Ցոլակում ավել լավա Ներսի Դե
Ուզում եք տամ խոսակ իրար հետ, այսպես տամ խոսակ, հələ խոսամ եք, խոսա, всё, չկա դες բան խոսացեք իրար։ Դες վերջի փաթիլն ընկա։ Կոմոտ եկավ, աստղով տղա ես դու։ Բայց խորովածն չի դարձավ, խաշ որ։ Ուր ասախտոր բան կա։ Էս մեր տեղն եք թողել։ Վարտա նարի, մենք ստե տեղ ունենք։ Իմ համար պրոբլեմ չի, ես вообще ուրախ ձևով էի սպասում, տենց ժպիտը դեմքիս ախպեր, ձեր յուղացիները գալի անցնում են, ասում են սովա։ Հա դե ախպերա, մի քիչ վախ X5-ով դու էլ մտար, բայց տեսար է տանցանոտ ավտոն։ Պահիտակ ջոգիր։ Հա, ես էլ պրոստ սիգնալ չտեմ, որ вообще հենց իմանաս մարդ չկա ավտոյի մեջ։ Հա, գնաց եկավ։ Ես արդեն ջոգել էի, Ջանը մաս է, ուտում ենք։ Ապեր դե ես ասել եմ, էլի բա, ասել եմ, որ մի ժամանոց խորոված է, մի ժամ նստանք, համարյա։ Ռամար համով է, դե ախպեր ջան։ Արևանները ընկերներ աղբերս հելանք ծավը տանը, ավրիս հիմա չէ, վրաշ չենք հետում, հանգիստ գնում ենք ընկերներ, մենք գտնվում ենք Սոլակ գյուղում նկարում ես, չէ, Սոլակ գյուղում ենք մենք, հլը, պատկերացեք արդեն աղագին ժամանակ մենք Սոլակ գյուղում ենք ու այստեղ հայտնաբերել ենք, որ հետևորդներ ունենք, գնում ենք, բայց աղբեր կաղա չնկարենք, ուղղակի եթանք ասենք բարև ձեզ։ Լույս ես գցե, լավ լույս գիծ, նորմալ կլի, չէ, հա? Ենա մեր լույսը վաղտում, ինչ եք ասե, բայց։ Հա? Դե լավ, վարդան դու արի դեմով գնա, էլի, այսես դեմով գնա, որ լույս ընգնի, չէ, լույս գիծ դեմներս, գնում ենք, լեսի ինչ ես ասե, բայց։ Ասեցի գարցեմ ատկոտանը, մեկ էլ աղջիկս ասի գարցեմ Հա, հա Աններն ինչ է, Աննա Բարև ձեզ, ուր են ձեր աթորները Չենք նկարում, ուղղակի իմացա, որ Էսի լուս ենք պահել, հա Բան ենք անում, վեկել ենք, որ Հա, բան չենք նկարում Դե ձեզ լավ որ, բարի գիշեր Արդան, նկարել ես, չէ Ընկերներ, մեր հետևորդներն էին, եկանք անակնկալ արին գիշերվա հազարին Աթորի պատրվակով եկանք մեր հետևորդին տեսանք Շնորհակալ ենք շատ, ապրեք Հաջողություն Դե ինչ ընկերներ, լայքեր ամբողջ աշխարհից Բայց բաժանորդներ կոնկրետ Սոլակ գյուղից Սոլակ գյուղ կպեք մեզ, գնում ենք առաջ, հայերով Երկուսը աղբեր Ում բակում կտեսնեք կայանված մերսը Տանակում է այդ մարդու գործերը ուղղակի դզված են, զգուշել եք, հարգեք ու նրանք ձեզ կհարգեն Դա մի հաշկ է հայկական Կարող է տապվիրել անգամ ամերիկան